Եկա շարի տուժացենք, դումիկ մենք ապրեմ, տունները փուլակել ու քանդել եմ, որ սարքեմ։ Թելա սարքում են, սարքում, սարքում։ Հմել ասում եմ, գոնե սարքում չեք, եկեք հիմքը նորից լցրեք, օգտագործեմ իմ երեխեքի համար, գյուղում ապրեմ եմ, կարտոլը առնում եմ, որ հողամաս չունեք, գյուղացին չո կարող օգտվել։ Ոչ մի եկամուտ չունի կարիճան, էն իրա թոշակն ա, էդ երեխան։ Որ ձեզ տուն առաջարկի, Չէ, որովհետև ցավը տունը տանեն երբ էլ գնեն դել այն գրողու ցավը, 4 տարի առաջ եկան էս տունը, տանը տեղը քանդեցին, ոնց է քանդեցին, դուք բաղչաները, ծառերին, օգտվում են, ինչ որ իմ երեխեքին պահել։ Բերին էս էլ քանդու քարավ արեցին, մեր քանի անգամ ենք դիմել մարզպետարանին, մարզպետին եմ գնացել տեսակցության, հա տատիկ ջան, սոր կսարքենք, կսարքենք։ Այսինքն դուք 88 թվից այս դոմիկում եք։ Եվ չեն փոխհատուցում ոչ մի բան, մինչև այդ Ոչ մի ժամանակը։ բան բացարձակ։ Հիմա դուք եք ձեր տղան և ովքեր 5 երեխա, ասում եք, Երեք 7 երեխա, մարդ ինքը, ես մեկ էլ են մեծ հարցս տղաս։ Նրանք էլ երեխա չունեն։ Այդքան էլ ապրում են ես մի դու։ Իսկ իրենք գոնե աշխատում են։ Ով։ Չէ, Ձեր աշխատանք մյուս չկա, տղան։ նրանք որտեղ աշխատեն։ Հա, գետ ասեմ, մի կողմ ունեմ, այդ կողմ խոտ, բան, գյուղ, Բայց ձեր գյուղապետն ասում է, որ աշխատանք կա, ուղղակի աշխատող չկա։ Որտեղ աշխատանք։ Շինարարությունում։ Ուրա շինարարություն են։ Ասում է, որ 2-3 հազար դրամով աշխատանք կա, չեն գնում աշխատում։ Չէ, չգիտեմ, դա արդեն իմ կամքից, ոնց ասած, ես տան մեծն եմ, տատիկն եմ իրա, ճիշտ է, մայրն եմ, բայց տղաք 50 տարեկան են։ Իրանք կարամ կարգադրեմ, ասեմ, դու գնա, ինչ որ, ուրեմն այդ, երևի այդ գործը իրան դուր չի գալի, որ չի գնա։ Ես թոշակառու եմ, մեկ էլ այս երեխեն 19 հազար դրամ, երեք երեխու հայրը, թոշակ ա ստանում։ 35 հազար դրամ էլ նպաստ։ Դրանով եք ապրում։ Դրանով աշխատանք չկա, նա ինքը աշխատանքի վիճակի չի, կարգի հաշվանդամ ա։ Չի լսում, չի խոսում, որտեղ կա նա հանգիստ խղճով տեղավորես աշխատում։